Օրինակ Վարդան Ղուկասյանը ասում է, մենք մեզանից ինչ ենք ներկայացնում, Հայաստանն իրենից ինչ է ներկայացնում, որ օրինակ Ռուսաստանի հետ միութենական պետության կազմ չկազմի, միութենական պետության կազմ չմտնի եւ ավելին անգամ դրան ընդդիմացողներին թրքահպատակ շան տղա համարեց։ Երեկ էլ ըստ էության հանդես է եկել ասուլիսով Վարդան Ղուկասյանը եւ դիմել է Հայաստանում գործող դիվանագետներին եւ ասել է, որ այս իշխանությունը Արևմտյան դիվանագետներին էլ է դիմել։ Բոլոր դիվանագետներին, բոլոր ում որ ինքը հայհոյում է, իրանց էլ է դիմել, հա։ Հա, այսինքն խոսա այնպես, ինչպես խոսում են միութենական պետությունում, բայց շահերը պաշտպանվեն այնպես, ինչպես պաշտպանվում են արևմուտքում։ Էդ է իր ուզածը, ունենա եվրոպական ստանդարտի շահերի պաշտպանություն, իսկ եթե ուզում է միութենական պետություն, ի՞նչից է բողոքում։ Թող հաշվի, որ ինքը կոնկրետ միութենական պետությունում է արդեն։ Ինքը հայտնվել է միութենական պետությունում։ Իր իրավունքները կպաշտպանվեն այնպես, ինչպես պաշտպանվում են մարդու եւ քաղաքացու իրավունքները միութենական պետությունում։ Առաջին իրանից ենք սկսում, հարց չկա։ Մի հատ թող իր մաշկի վրա զգա։ Թե ուզում է մեր ժողովրդի ջանին կապի, ինքը իր մաշկի վրա չզգա։ Թող ինքը իր մոտ հիմա իր մաշկի վրա միութենական պետություն է, չէ՞ ուզում, չի ասում, չէ՞ գնանք Եվրամիություն ուզում եմ, բայց բողոքելուց դիմում է Եվրամիությանը։ ԱՄՆ-ի դեսպանին է դիմում։ Ոնց է լինում, դա ազնիվ է։